մարդկանց վրա եւ կծել են մարդկանց։ Դա խոսում է նրա մասին, որ այդ նույնիսկ այդ ծրագրի գլխին չկա համապատասխան մասնագետ։ Այդ է մեր պահանջը, նայա, որ քաղաքապետարանը այն մարմինները, որոնք պետք է ստուգեն թե կենտանաբանական այգին, թե այդ շների ստերիլիզացման պրոցեսը, թե ամեն ինչ կենտաները կապված լինեն մասնագետներ, պարտադիր լինեն մասնագետներ։ Եվ մի թեմա էլ ուզում եմ ասեմ, վերջերս լրատվականը չեմ կարող անվանել իրան, մի հատ Klaus-ի սայտով, այդ Էկոնիսով գրեցին, որ Էրիկ Գրիգորյանը նախարարը տվել է դատի, հա, դա ճիշտ է, որ տվել է դատի, բայց ոչ, գրել են, որ Արտյոմ Վարդանյանը փորձել է ներերություն խնդրել, դա չի ստացվում։ Ես մեն բարձրաց այդ դեպ, ես Էրիկ Գրիգորյանի դեմ ոչ մի բան չունեմ, հակառակը շատ ուրախ եմ, որ Էրիկ Գրիգորյանը հերկեց այդ ամեն ինչը, որ եղել է, բայց ոչ մի ներերություն թեմա չի եղել։ Մենք կփորձենք հաշտվել, ու ես ուղղակի ասում եմ, այդ լրատվականները փորձում են մտցնել անհասկանալի վիճակ մեր եւ նախարարի մեջ։ Մենք քննի չունենք նախարար այդ թեման, որ Ռուբեն Խաչատրյանից լսել եմ, ուրիշ մարդիկ են նրանից չէ, շատ ինձ լսել եմ ֆոտոներն էլ կա, ամեն ինչ ինձ են հարցրել, որ նման բան կա, թե չէ, դե ես էլ լսածով ասեմ, որ լսել եմ Մենք ինքեր չունենք չհավատալ նախարարին։